Ավելի ուշ։ Եկեք սենց անենք։ Շատ վատ է արել, Ժողովուրդ ջան, մի րոպե խնդրում եմ ուշադրություն։ Նախ շնորհակալ եմ ջերմ ընդունելության համար։ Ես առաջարկում եմ հետևյալը, որ մենք հիմա իրար հետ քայլենք մինչև հրապարակ, և հետո դուք հնարավորություն տաք, որից հետո ես մեր էկիպը, ես գործընկերների հետ մի քիչ առանձնանամ, մեր ելույթները ասեմ, որովհետև հավաքը անելու մեջ մի քիչ նախապատրաստում ենք, որովհետև ամբողջ օրը պտտվել ենք, նաև մի քիչ ճիշտ ասած հանգստանանք, որ հանրահավաքը նորմալ մթնոլորտում անցկացվի։ Հիմա ձեզ հետ մենք հաճույքով մինչև հրապարակ կքայլենք, այնտեղ ու որոշ ժամանակ անց նորից կհանդիպենք։ Շնորհակալ ենք։ Վանաձորցիներին էլ ուզում եմ հիշեցնել, որ ժամը 8-ին, ուղիղ ժամը 20:00-ին հրապարակում մեր հավաքը սկսում է։ Երթևեկելի մի քիչ աջ կողմ թող շարժվի, շարժվի։ Նոր հետո շարունակենք, էլի, մի րոպե։ Այո, այո, Շնորհակալ եմ, ժողովուրդ, մի րոպե, ժողովուրդ ջան, հələ մի շարժեք, մի շարժեք, հանգիստ, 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 մի շարժվեք, խնդրում եմ։ Պարոն վարչապետ։ Ժողովուրդ ջան, շատ եք խնդրում եմ, հաջորդ մի ստեղծեք, էլի խնդրում եմ, մի պահ, մտնենք, մտնենք, մտնում եմ հարևիկ մի վայրկյանով ու դուրս եմ գալիս։ Հայ ձեզ։ Հայ ձեզ։ Համեցեք։ Էմիլիա ջան, բաց։ Խնդրում եմ, շատ արագ, մի կտոր սիմվոլիկ մի բան եմ վերցնում։ Շատ արագ, շատ արագ։ Ժողովուրդ ջան, հատ, հատ, շտուճն ինչ որ մի բան։ Էն ա շտուճն ես ա սիրում, դե մենք չբացեցինք, որ ձեր ներկայությամբ բաց։ Վարչապետ ջան։ Որն ամենաքիչ չափը։ Ամենասաղ լավն է։ Բայց ուր են մյուս անդամներն էլ, էլի իհարկե ներկայա, նախարարները։ Էսա մի հատ բանա ջուր էլ էլի։ Ոնց 35 տարվա պատմություն ունի վարչապետ ջան։ Ձեզանից շատ շնորհակալ եմ ամեն ինչի համար, վարչապետ ջան։ Սուբվենցիոն ծրագրերի համար, որ Վանաձորին սենց մեծ ուշադրություն եք դարձնում։ Մեր քաղաքը Վանաձորը հələ նոր ավագանին նոր ընդունեց որոշումը, հələ նոր է սկսում Վանաձորը։ Մեր քաղաքապետը 24 ժամ հասանելի է։ Ամեն ինչը մեր հոգետար ձևով նվիրված վանաձորցուն իր գործերը գնա, ամեն փոսի գլխին կայնած, ամեն ծաղիկների գլխին կայնած։ Միշտ նոր մեր Քարտեզ, քարտեզ։ Քարտեզ, քարտեզ, վայ, քարտեզ։ Շատ շնորհակալ եմ, վարչապետ ջան, որ բայց Ժողովուրդ ջան, ծափերով, ծափերով ողջունենք իրան, շնորհակալ ենք։ Ժողովուրդ ջան, հիմա չենք կարող խոսանք, ուղղակի քայլում ենք, ուղղակի իրար հետ քայլում ենք։ Ու եթե կարող եք վանկարկումների միացեք, վանկարկումների միացեք։ Գնանք, գնանք դեմը, գնանք էս, էս, այս։ Սպասեք, սպասեք, մի քիչ կողմ։ Խաղաղությանը, Վանաձորին, Լոռու մարզին, Երևանին, Հայաստանի Հանրապետությանը, փառք նահատակներին և կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Ողջունում ենք, սիրելի վանաձորցիներ, բոլորիդ ենք ողջունում։ Ժամը 20:00-ին, ուղիղ 20:00-ին հավաքը կսկսվի, այսինքն կսկսվի ելույթները։ Նիկոլ վարչապետ! Նիկոլ վարչապետ! Նիկոլ վարչապետ! Նիկոլ վարչապետ! Նիկոլ վարչապետ! Սիրելի վանաձորցիներ, ժամը 20:00-ին Վանաձորի կենտրոնական հրապարակում տեղի կունենալու է այսօրվա ամփոփիչ հավաքը։ Բոլորիդ հրավիրում ենք, պատիվ կլինի մեզ համար բոլորիդ տեսնել Վանաձորի կենտրոնական հրապարակում։ Եվ ուրեմն, ընտրությունները 2026-ին քվեարկում ենք։ 16-ին։ Ընտրությունները 2026-ին քվեարկում ենք։ 16-ին։ Ընտրությունները 2026-ին քվեարկում ենք։ 16-ին։ Որովհետև պետությանը տեր ենք։ Անկախությանը տեր ենք։ Ապագային տեր ենք։ Խաղաղությանը տեր ենք։ Վանաձորին տեր ենք։ Լոռու մարզին տեր ենք։ Երևանին տեր ենք։ Հայաստանի Հանրապետությանը, փառք նահատակներին և կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Սիրելի վանաձորցիներ, ժամը 20:00-ին, ուղիղ 20:00-ին հավաքը սկսելու է։ Ոչ մի րոպե շուտ և ոչ մի րոպե ուշ։ Եվ ուրեմն, բոլորիդ հրավիրում ենք ժամը 20:00-ին ներկա գտնվել Վանաձորի կենտրոնական հրապարակում Քաղաքացիական պայմանագիր կուսակցության եզրափակիչ հավաքին։ Սիրելի վանաձորցիներ, ժամը 20:00-ին Վանաձորի կենտրոնական հրապարակում տեղի կունենա մեր այսօրվա եզրափակիչ մեծ հավաքը, որը կեզրափակվի։ Այսօր ի վերջո մեր բռուն շոուները վերականգնվելու են, որովհետև Արագածոտնի և Արմավիրի մարզում չկարողացանք, բայց Վանաձորի կենտրոնական հրապարակում ունենալու ենք նաև դրոն շոու, նաև վարչապետի հետ կնվագենք ձեզ համար։ Ժամը 20:00-ին բոլորիդ սպասում ենք Վանաձորի կենտրոնական հրապարակում։ Հավաքը սկսվելու է ճշգրիտ 20:00-ին։ Ոչ մի րոպե, ոչ շուտ, ոչ ուշ։ Ճշգրիտ 20:00-ին։ Եվ ուրեմն, բոլորիդ հրավիրում ենք Վանաձորի կենտրոնական հրապարակ։ Եվ ուրեմն, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ 16-ին։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ 16-ին։ Որովհետև պետությանը, տեր ենք։ Անկախությանը, տեր ենք։ Ապագային, տեր ենք։ Խաղաղությանը, տեր ենք։ Վանաձորին, տեր ենք։ Լոռու մարզին, Երևանին, Հայաստանի Հանրապետությանը, տեր ենք։ Փառք նահատակներին և կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Սիրելի վանաձորցիներ, Սիրելի վանաձորցիներ, այսօր ժամը 20:00-ին Վանաձորի կենտրոնական հրապարակում տեղի կունենա այսօրվա մեր եզրափակիչ հավաքը։ Հավաքը սկսելու է ուղիղ 20:00-ին։ Ոչ մի րոպե, ոչ շուտ, ոչ ուշ։ Եվ ուրեմն բոլորիդ հրավիրում ենք։ Մեզ համար պատիվ կլինի բոլորիդ տեսնել ժամը 20:00-ին Վանաձորի կենտրոնական հրապարակում։ Սիրելի վանաձորցիներ, ժամը հավաքի մեկնարկը։ Հիմա ձեր թույլտվությամբ մենք կառանձնանանք և կպատրաստվենք։ Գոր ընդունես, այս կոմը մի հատ աշկվս տավ, էլի։ Մարզպետարանը կա։ Մարզպետարանը կա, սենյակը բաց է։ Ներողություն։ Գնա, դե մենք մարզպետարան։ Ավարտ։ Չէ, թող կմտնենք շենք։ Բարձր։